Պարեվցեզ, Արեմության Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով, երբ կավարտվի ցեղասպանությունը հայոց հարցը, ինտերնետ ցեգույցը Թուրքիան դարձյալ ոչ ազատ երկիներու ցանգին մեջ կգտնվի, ավարտված է ճավախքի նինոցմին թե Հայաստան ճանապարհի մեկ մասի վերականգնումը, Ամերիկա Միացյալ Նահանգները ռազմակայաններ կստեղծեն Սուրյոյ նավթային շրջաններուն մեջ, Գերմանիա մեջ հուշարձան կանգնեցուցած են ի հիշատակ թուրքերու կողմի ասորիներու թեմ կատարված ցեղասպանության։ Արաբական Միացյալ Էմիրությունների միջին արևելքի մեջ կստեղծի խոշորակային պաշտպանական համախումբը։ Չինաստանի մեջ բացվել է հայկական ցուցասրահ։ Ամերիկա Միացյալ Նահանգներու այս բանացևի փաստաթուղթի մեջ կարևորը նշված ժամանակահատվածն է 1915-1923 թվականներուն։ Սա կնշանակե, որ Փնիկ հայ ժողովրդի նկատմամբ ցեղասպանությունը շարունակվեր է հայկական բեդության տարածքին, որ 1920 թվականին ջանցվեր է թաշնագից դերություններու կողմը և ստորագրվեր է Սևրի թաշնակիրով 1920-ի օգոստոսի 10-ին։ Արմենեկ Աբրահամյան, Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ, երբ կավարտվի ցեղասպանությունը, ակնկալվող պատասխանը, երբ որ վերջանան սպանությունները, գսեն, թե նացիստական ցեղասպանությունը ավարտվեցավ զանգվածային բնաչնչման ճամբարներու ազատագրմամբ, երկրորդ աշխարհամարտի ավարտով կամ երբեմնալ Նյուրնբերգի թագավարություններով, ամեն բարակային նացիստական ցեղասպանությունը պատմական փաստ է, որ համընդհանուր ջանցված է նույնիսկ իր ոճրակորձին կողմէ։ Հասկանալի է, որ Կամբոջայի մեջ վերջերս կատարված ցեղասպանությունը ավարտվեցավ հակառակ օր, որանոր հեղինակներեն ոչ մեկը պատասխանատվություն չգրեց ադոր համար։ Ռուանդայի ցեղասպանությունը ավարտվեցավ և կշարունակվի հանցագործներու նկատմամբ պատժամիջոցներու գիրառման գործընթացը։ Այնուամենայնիվ, որոշ այլ ցեղասպանություններ կամ ցեղասպանական գործողություններ չեն ընդունված, բաժված, ջանցված կամ ամբողջովին մերժված։ Ըստ ոմանց, Ամերիկայի մեջ կարմիր հնդիկներու ոչնչացումը գտասվի այս դասին և կան բնդումներ, որ այս գործընթացը գշարունակվի տարբեր ձևերով։ Հարցը պետք է ավելի ուշադիր ուսումնասիրվի Հոլոկոստի և ցեղասպանության ուսումնասիրություններուն տեսակետով։ Ես մտադիր չեմ այդ ընելու այս հայտարարությանս մեջ։ Այնինչ ինձ իգը հետաքրքր է, այդ 20-րդ դարու առաջին ցեղասպանությունն է հայերու թեմ ցեղասպանությունը, որը ըստ ոմանց Հիտլերի և նացիստական գուսակցության համար մոդել էր եվրոպայեն արմադախիլ ընելու հրյաները, քնչուները ու այլ էթնիկ և ընկերային խումբեր։ Դիքրանքյում Ջանի քրազնյութի շարունակությունը գրնակարտալ մեր գայքեչեն։ Ըստ Freedom House-ի ազատություն ինտերնետ 2019 զեկույցին Թուրքիան այս տարի ևս ոչ ազատ երկիրներու գազմին մեջ հայտնված է։ 2018 թվականի հունիսի և 2019 թվականի մայիսի միջև ինգած ժամանակահատվածին զեկույցը կներկայացնե 65 երկիրներ ինտերնետի ազատության առումով։ 137 միավոր հավաքած Թուրքիան այս տարի ևս ներառնված է ոչ ազատ երկիրի 10-ին մեջ։ Թուրքիո հետ նույն դասի մեջ հայտնված երկիրներն են Ադրբեջան, Միանմար, Բելարուս, Թայլանդ, Ղազախստան, Ռուսաստան, Վենեսուելա, Բահրեյն, Արաբական Միացյալ Էմիրություններ, Եգիպտոս, Պակիստան, Սաուդական Արաբիա, Ուզբեկստան, Սուդան, Վիետնամ, Կուբա, Սուրիա, Իրան և Չինաստան։ Վերանորոգման աշխատանքները ավարտվել են Ջավախքը Հայաստանին գաբող նինոցմին թե Հայաստան մոտ 15 կիլոմետր ճանապարհահատվածին վրա Օրլովգա գյուղեն մինչև Հայաստանի սահման։ Նինոցմին թե Օրլովգայի երկրորդ հատվածին աշխատանքները թեր չեն սկսած։ Աշխատողները, ովքեր դուրս կբերեին իրենց մեքենաները, ասած են, թե ասֆալտական աշխատանքներն ավարտվել են քանի օր առաջ։ Գիրականացվի նաև Նինոցմինթա քաղաքեն մինչև Օրլովգա գյուղ հասնող երկրորդ հատվածի 7498 մետրի վերանորոգումը։ Հաղթող ընկերությունը վերանորոգումը ավարտելու համար 11 ամիս պիտի ունենա, իսկ աշխատանքային երաշխիքը 2 տարի է։ Ամերիկա Միացյալ Նահանգները սկսեր է կառուցել 2 նոր ռազմակայան սուրյական դերձորի նավթով հարուստ նահանգի մեջ, որպեսզի փոխհատուցեն իրենց ծախսերը ռազմական գործողություններուն համար, որոնք ամերիկացիները իրականացուցել էին ՍԱՀ-ի մեջ առանց Դամասկոսի համաձայնության։ Այսօր մասին հայտարարել է Թաշնության արտաքին հարաբերությունների խորհրդի հանձնաժողովի ղեկավար Կոստանտին Կոսաչևը։ Ավելի վաղ ԶԼՄ-ները հայտնել էին, որ Ամերիկա Միացյալ Նահանգներու զինված ուժերը կպատրաստվեին դերձորի մեջ ռազմակայաններ հիմնելու։ Անադոլու գործակալության տվյալներով Միացյալ Նահանգները կօգտագործի Սուրյո խոշորակույն նավթային հանքավայրը Ալ Օմարը, որպեսի ռազմական կառույց։ Գերմանիա մեջ ապրող ասորիները Քիսեն քաղաքի մերձակայքին Փոլհայմի մեջ հուշարձան տեղադրել են ի հիշատակ 1915 թվականի Օսմանյան գայսրության ժամանակ ասորիներու թեմ իրականացված ցեղասպանության։ Քաղաքային խորհուրդը միացայն որոշում կայացուցել է ցեղասպանության հուշարձան կանգնեցնելու։
Քիսենի քաղաքապետ ու Դուշե Օֆմանը հանդես եկերը ելույթով։ Այսօր շատ կարևոր օր է, այս հուշարձանը կդեղատրենք, որպեսի նման թեպքերը այլևս չգրգնվին։ Գխոնարինք այդ ժամանակաշրջանի բոլոր զոհվածներու հիշատակին առջև, բոլորին հաստության գոչ կնեն կսերը քաղաքապետը։ Արաբական Միացյալ Էմիրությունների 25 պետական եւ անկախ ընկերություններ կմիավորվին ստեղծելու համար միջին արևելքի խոշորակույն պաշտպանական խումբերն մեկը։ Այսօր մասին հայտարարել է Աբու Դաբիի թակաժարան արքայազն Շեյխ Մուհամմեդ բին Զայդ ալ Նահյանը, որ նաեւ Զինյալ Ուզերու քերակույն գլխավոր հրամանատարի դեղեկալն է։ Նոր համախումբ կգոչվի Edge։ Անկը միավոր է 22 ոչ պետական ընկերություններ՝ Emirates Defence Industries, Emirates Advanced Investments Group և Thousand Holding պետական ընկերություններուն հետ մեկտեղ։ Գենթադրվի, որ հսկայի պաշտպանության տակ պիտի աշխատի 12,000 մարդ։ Edge-ի նոր առաջնորդը խոստովաներ է, որ ընկերությունը գցկտի օգնելու Արաբական Միացյալ Էմիրություններու զինված ուժերուն առաքստանալու, ինչպես ծրագրային ապահովումը, այնպես էլ դեղային սպառնալիքները վերացնելու համար անհրաժեշտ ցարկավորումները։ Edge-ի ղարավարիչ տնօրեն Ֆեյսալ Ալբանային նշել է, որ Edge-ի նպատակը ինքնապաշտպանելու Արաբական Միացյալ Էմիրություններու ինքնիշխան հնարավորությունը ապահովելն է, ինչպես նաև դնդեսությունը զարգացնելը մինչև այն պահը, երբ կվերջանա նավթի վերջին դագարը։ Չինաստանի Պետական Թանգարանին մեջ հայկական ցուցահանդես սպասված է առաջին lurer.am-ի փոխանցումը միջոցառման մասնակցել են Շիրակի մարզի Բեմզաշեն համայնքի ղեկավարը Չիդայի հայ համայնքի ներկայացուցիչները Չինաստանի քանի մթակարաններու դնորենները միջոցառման ընթացքին խոսել են հայ-չինական հարաբերության մասին նշել են որ ժողովուրդները հաջողությամբ կորձակցել են մեդաքսի ճանապարհի ժամանակաշրջանեն այսօրվա համար նախատեսած էին այս կանը Հաջորդին ձեզ ներկայացնենք Վան Թեբի Վան ստեղծագործությունը։ Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաժնական գայքեցեն։ Մնացեք խաղաղությամբ։